Այսօր Նիկոլ Փաշինյանի դատավարության ժամանակ դատարանի բակ էին եկել մարտի 1-ի սպանվածների ծնողները, որոնք ամեկ լուսին ասացին. Ինչու են դատում իրեն, երբ հարցավոր աշխարհը ուրիշտեղ թոփտրեն իրանք, թոփտրեն այն մարդկանց, ովքեր մեր երեխաների արյունը թափեցին, ու իրանք սովոր են արյուն թափելուն։ Մենք եկել ենք արդար դատ ենք ուզում, մեր երեխաները մահը հանիրավյա եղել, նրանք ոչ մի բանից պատճառ չկա նրանց սպանելու։ Տարի ու կես է, ես էլ բոլոր տեսակի դռներ ծեծեցի, բայց ոչ մեկ ինձ ոչ մեկ պատասխան չի տալիս։ Ես արդեն հույսս կտրած չգիտեմ էլ ուր գնամ, ինչ անեմ։ Այսօր կենտրոն Նոր Կմարաշ դատարանում շարունակում էր ՊՊՑ գնդի մարտիկներ, Անդրանիկ Մանուկյանի և Գեղամ Գրիգորյանի դատավարությունը։ Նրանք մեղադրում են մարտի 2-ին քաղաքացիների նկատմամբ բռնություն կիրառելու և պաշտոնական լիազորությունները գերազանցելու համար։ Դատավարության ժամանակ ոստիկանները ընդվզեցին իրենց տեսախցիկով նկարելու դեմ, ըստ ոստիկանների պաշտպան Վաղաշակ Գևորգյանի։ Ազգային նոր պահպանողական շարժումը ցանկանում է բողոքի ակցիաներ անել, պահանջելով Լեռնային Ղարաբաղի անկախությունը, սակայն ոստիկանները մշտապես խոչընդոտում են շարժմանը և այսօր են հավաքվել այն շարժման գրասենյակի մոտ, չցանկանալով սակայն շփվել ամեկ պլուսի լրագրողի հետ, ըստ շարժման ներկայացուցիչ Էդգար Հելհելյանի։ Ոստիկանները փակում, փողոց այնքան փոքր է, որ մի մեքենա կանգնում է, շարժ չի լինում, բացի դրանից այստեղ տարբեր մարդիկ են գալիս գնում, հաճելի չի, երբ որ տեսնում գրասենյակը ոստիկանական հսկողության տակ։ Գործող քաղաքական կառույց է և չեմ կարծում, որ տպավորությունը ստեղծում, թե այստեղ չգիտեմ ինչ-որ հանցագործների հավաքատեղի է կամ ինչ և այլն։ Կիրակի օրը հայտնաբերված խոզի գրիպով հիվանդ 2 հայաստանցիները այժմ գտնվում են Նորքի ինֆեկցիոն հիվանդանոցում և նրանց վիճակը բավարար է։ Հայաստանի գլխավոր վարակաբան Արա Ասոյանը այսօր ամեկ պլուսի հետ զրույցում հաստատեց, որ խոզի գրիպ Հայաստանում գոյություն ունի։ Լինեմ անկեղծ և ասեմ, որ ես շատ վստահում եմ մեր լաբորատորիային։ Մեր լաբորատորիան տվելա դրական պատասխան, դրական նշանակում է, որ կա այդ վիրուսը, հայտնաբերվելա։